Բելարուսում հրապարակել են հատուկ ծառայությունների գաղտնալսված հեռախոսազրույցը, որտեղ ըստ Ալեքսանդր Լուկաշենկոյի գերմանացիներն ու լեհերը քննարկում են ռուս ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնիի թունավորումը. Թունավորումը հաստատվում է։ Մայք, դա կարևոր չէ, պատերազմի մեջ են եւ ցանկացած մեթոդ ընդունելի է։ Հեռախոսազրույցում նաեւ խոսում են այն մասին, որ պետք է խնդիրներ ստեղծել Ռուսաստանի համար Բելարուսին օգնել չկարողանալու նպատակով։ Բայց թե ովքեր են զրուցում, անհայտ է, անհայտ է նաեւ հեռախոսազրույցի իսկությունը։ Ալեքսանդր Լուկաշենկոն պնդում է, սա փաստում է, որ արևմուտքում որոշել են օգտագործել Նավալնիին իրեն գանկեց անելու համար։ Նավալնիի թիմը հեռախոսազրույցը ծաղր է համարում, համացանցը լցվել է հեռախոսազրույցի մեմերով։ Դոնալդ Թրամփն առաջին անգամ անդրադարձել է Նավալնիի թունավորմանը։ Նա ասել է, որ դեռ չի տեսել գերմանացի մասնագետների եզրակացությունը։ Նյութերը Վաշինգտոն կհասնեն մի քանի օրից։ Ես հստակ չգիտեմ, թե ինչ է տեղի ունեցել, դեռ որևէ ապացույց չունենք։ Ես շատ կզայրանամ, եթե դա այդպես լինի։ Նավալնին դեռ անգիտակից վիճակում է Բեռլինյան հիվանդանոցում։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։